ճիշտ ասած բազմաթիվ հայկական հիվանդությունների մեջ մենք ունենք նաև մի հետաքրքիր ախտ շրջադարձային պայմաններում չմիաբանվելու ախտը եւ դրա ջրաղացին հատկապես ջուր լցնողները ներկայիս պայմաններում դարձել են զանգվածային լրատվության միջոցները ավելի ճիշտ այդ միջոցների մեծ մասը զգալի մասը ես չեմ ասում թե չկան թերթեր կայքեր որոնք ի վերջո ճշմարտությունն են լուսաբանում բայց դատելով այն վերլուծունից որտեղ է ունենում մեր իրադարձությունների եւ դրանց հրապարակման մասին նյութերի վերաբերյալ հարգելի բարեկամներ պարզորոշ երևում է որ զգալի մասը զանգվածային լրատվության միջոցներից կարծես թե աշխատում են սնունդ աշխատանքի դիմաց կարգախոսով պատվեր են կատարում այս կամ այն գործչի պատվերը եւ բնական է որ այդ բախումները պետք է նրանք դուրս բերեն դեպի մասսա դեպի ժողովուրդ եւ ապակողնորոշեն թե ում ուժն է հաղթում վերջում պարզ է դառնում աշուշտ բայց դրանից լավ բան չի սպասում ի վերջո դա մեզ բերում է ոչ ճիշտ եզրահանգումների որովհետեւ վերջերս մեր ոչ շատ հայտնի գործիչներից մեկը քննադատեց գեներալ Մանվելին ամինչապես հետևեց գեներալ Մանվելի մասին այսպես ասած ներբողներ ինքնին հասկանալի էր թե այս կողմում թե այն կողմում գույցուն ունի պատվիրատու եւ այդ պատվիրատուները ամեն ինչ անում են որպեսզի իրենց նախընտրած մարդուն գովերքեն մեկը իր տեսակետով մյուսն իր տեսակետով եւ դարձյալ չես հասկանում ի վերջո ճշմարտությունը որ կողմում է ներկայումս Սամվել Բաբայանի հարցը գեներալ Բաբայանի հարցը կարծես թե բարձացավ Բաբայանը ամեն կերպ իր հարցազրույցներում ասում է որ վերադառնալով Հայաստան ինքը քաղաքական նպատակներ չի հետապնդում բայց այդտեղ որ նրա արբանյակները անընդհատ տարածում են թե իդեմս Սամվել Բաբայանի տեսնում են Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի հրամանատարի եւ նույնիսկ տեղի ունեցավ ոչ շատ հաճելի բավական կոպիտ միջադեպ երբ որ Բաբայանին կողմնակից ազգային ժողովի պատգամավորներից մեկը Պաստորեն ծեցեցին Լեռնային Ղարաբաղում։ Լեռնային Ղարաբաղի պատգամավորները անշուշտ հարցը դա չէ։ Հարցն այն է, որ այդ ջրաղացին ջուր լցնող վայ զանգվածային միջոցները պաստորեն սրում են նաև հարցը այնպես, որ ընթերցողը, շարքային քաղաքացին, մենք բոլորս չեն կարողանում ի վերջո ընդհանուր հայտարարի գալ, թե ինչ է կատարվում։ Մինչդեռ եթե մենք նայում ենք Իրավիճակին ինքնին պարզ է որ ամեն ինչ գնում է դեպի այն պայքարը, ամեն մեկը փորձում է աթոռ գրավել։ Ավելի երևելի, քան ինքը մինչ այդ ունեցել է։ Աթոռն էլ բոլորս գիտենք, ոչ միայն իշխանություն է, այլև կարողություն, այլև իշխանություն, այլև փող, որի համար այսօր պաստորեն բոլորը ժողովուրդը կասեր գյուլա ենք ցում շատ տհաշ էր կարդալ նաև եկեղեցաշինության մասին հոդվածները որ եկեղեցաշինությունը այսքան մեզ պետք չէ սրբազաններից մեկն էլ պատասխանել էր շատ կոպիտ մեղադրել էր քննադատողներին կոմունիստական աշխարհայացքի մեջ եւ այլն այսինքն հասել է արդեն բանը նրան որ նույնիսկ կրոնավորները կարող են իրենց շուրթերը բանաստեղծի խոսքով ասած պղծել անեսկով հայհոյախառն պիտակներ կպցնել իրենց հետ չհամաձայնողներին այս իրավիճակը այս մթնոլորտը առաջում կարծեք թե հանդարտ է եթե կարելի ասել բայց դրա մեջ ես պայթունավտանգություն եւ բավականին մեծ վտանգ եմ տեսնում Եվ դարձյալ ես ստիպված եմ վերհիշել մեր անցած դասերը։ Դարեր շարունակ քաղաքական այդ ներքին խժդրությունները բերել են մեզ համար մեծ կորուստների։ Մեր պատմության մեջ քիչ չեն դեպքերը, դար ու դարերով։
Եվ հայոց նախարարները մի մասը հունադավան էին, իրենց հարցերը լուծելու համար գնում էին Հունաստան, Բիզանդիա ավելի ճիշտ, Կոստանդնուպոլիս, մյուս մասը ավելի շատ պարսկադավան էին, գնում էին մեծ ընդուր, Տիզբուն։ Այդ հզոր երկրներից որը որ ուժեղ էր, իր շահերի համար ասպատակում էր մեկը մյուսի վրա, արդյունքում թատերաբեմ էր, ռազմաբեմ էր դառնում Հայաստանը, արդյունքում մենք կորցնում էինք մեր հողերը եւ ընկնում այս կամ այն երկրի տիրապետության ներքո։ Այսօր էլ կարծեք թե նույն բանն է կատարում։ Մի կողմից արևմտամետներ են, ամերիկամետներ, եվրոպամետներ, մյուս կողմից ռուսամետներ։ Եվ էլի գործիք դարձած զանգվածային լրատվամիջոցները ամեն կերպ ուզում են ասել համոզել ժողովրդին, թե իրենք են ճիշտը։ Գիտեք, ի վերջո ժողովուրդը գլուխ կախ իր գործն է անում։ Նրանք իրենց պատերազմի, եթե կարելի է նրանց հակամարտությունը այդ քաղաքական ուժերի պատերազմ կոչել, ռազմաբեմ են ընտրել պարզապես զանգվածային լրատվամիջոցները, որոնց ի վերջո հավատացողներ կան, մարդիկ կան, որոնք լավ պատկերացում չունեն, նրանք ասացով, լսացով կամ կարդացածով են իրենց պատկերացումը կազմում։ Քաղաքական այդպիսի խշտությունների վառ օրինակ է, օրինակ, հունադավան Մամիկոնյաների և պարսկադավան Արծրունիների պատմությունը, երբ որ հիշում եք Սամվել Մամիկոնյան, այնտեղ Արծրունին, Վարդան Մամիկոնյան և այլոք։ Ի վերջո Սամվել Մամիկոնյանն այն գործիչն էր, ով երբ որ հայ նախարարները հպատակության թուղթ են հղել Սասանյանների գերիշխանությունը ընդունած Խոսրով III-ին, վերջինս գողացել է այդ թղթերը և փախել է Բյուզանդիա, հետագայում բյուզանդական սպայական կոչումով պայքարել է հայերի դեմ։ Ահա այսպիսի հերոսներ են, Սարկովի հերոսներ։ Գիտեք, օտարամոլությունը այդ թվերից հետո էլ է մեզանում եղել։ Պատմաբանները, քիչ թե շատ կարդացած մարդիկ այդ մասի լավ գիտեն։ Վերցնենք թեկուզ միջնադարը։ Մատթեոս Ուրխայեցու վկայությամբ 1030 թվականին, երբ որ երկրաշարժ եւ արևի խավարում եղավ, հայոց իշխանները գալիս են Հովանես Մարգարեի մոտ, Հովանես Կոզերն, ով հուղարկավորված է իդեպ Երևանում, Կոնդե այն բարձունքում, եւ այդ բլուրը կոչվում է մինչեւ հիմա Կոզեր։ Այդ ճգնավորը, որը շատ երևելի գիտնականի անուն ուներ, եւ քանի որ ինքն էլ ճգնավոր կրոնավոր լինելով ենթարկում էր Պետրոս գետատարցին, ով բյուզանդական կողմնորոշում ուներ, ահա ինչպես է բացատրում արևի խավարումը նրանց, երկար լաց լինելով, ինչպես վկայում է Ուրհայեցին, ճգնության ժամանակ արցունքներն աչքերին, ասում է, ով զավակներս, 1000 տարի անցել այնօնից, ինչ որ մեր փրկիչը կապանքեց Սատանային, եւ ահա Սատանան արձակել է իր կապանքները, ահա դրա համար էլ գուժում է վատ, դժբախտ լուրեր մեր հայրենիքին այդ արևի խավարում ու երկրաշարժը։ Հարկավոր է մեղքերը քավել, մենք մեղքեր ունենք գործած, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ 6 տարի անց դարձյալ երկրաշարժ, դարձյալ արևի խավարում, եւ դարձյալ գնում են նրա մոտ հասնելու, թե Մարգարե, ինչ է կատարում, եւ կրկին Հովանես Մարգարեն արցունքներն աչքերին, բացատրում է, որ քամի անիծյալ զավակները, պիղծ թուրքերը, դրանք Սատանայի որդիներն են, ովքեր կապակներն ազատ թել են արդեն, ուրեմն հարցակվել են մեր երկրի վրա, պետք է զգուշ լինել, պետք է աղոթել, չպայքարել Սատանայի դեմ, այլ մեր մեղքերը պետք է քավենք, փոխանակ կոչելու, որ մարդիկ զենք ու զրահով կարողանան ներխուժած այդ ցեղերի դեմն առնեն, մարդկանց կոչ է անում գնալ դեպի ապաշխարություն, գնալ մեղքերը քավելու, և չի մոռանում ասել, որ ուշ թե շուտ կամայանա ամբողջ մեր երկիրը, ստրուկներ կլինեն, չորտատիրություն կլինի, կկոտորվեն, և այլն, և այլն, բայց Բյուզանդիան կհզորանա, և վերջում շատ լավ լինելու մեզ համար։ Եվ այդ հողի վրա էր, որ հետագայում Պետրոս գետատարսը Անիի բանալիները հանձնեց։ Ինչու եմ այս պատմական դեպքերը հիշում, գիտեք, ոչ մի ուրիշ դաս, քանիցս կրկնել եմ, մեզ համար մեծ դաս չի կարող լինել, քան մեր պատմությունը, երբ որ
մենք անընդհատ այս կամ այն հզոր երկրի ապավինելով, օտար ուժի ապավինելով կորցրել ենք մի մեծ հրաշք հայրենիք։ Ի վերջո մենք ունենք հայրենիք, որի մեծ մասը այժմ մերը չէ, եւ Աստված գիտի երբեւե մենք կարողանանք արդյոք իրավամբ տերը լինել այդ մեր երկրի, մեր նախապապերի երկրի։ Ահա թե ինչի է բերում անմիաբանությունը։ Այսօր էլ մեր այսպես կոչված այն ժամանակ նախարարներ էին, այսօր քաղաքական հզոր գործիչներ են, մի մասը ռուսամետությամբ է տարապում, մի մասը արևմտամետությամբ, ամեն մեկը իր շահն է փնտրում, ժողովրդին ապակողմնորոշում մի կողմի վրա, չմտածելով, որ կարող է ի վերջո սա էլ նոր ու մեծ կորստի, վերջին հանգրվանի կորստի պատճառ դառնալ։ Ոչ մեկը խելքը գլխին մարդու չի դիմում, ոչ մի կարգին ինստիտուտ չունենք, որը զբաղվի քաղաքագիտությամբ, հասկացնի, թե ի վերջո ինչ է լինելու։ Իդեպ Հովհաննես Մարգարեն, որ ասում էր, թե երկրաշարժը կամ արևի խավարումը դա սատանայի կապանքների ազատման նշանն է, նրանից 400 տարի առաջ շիրակացին արդեն լիովին բացատրել էր, թե ինչ բան է արևի խավարումը։ Կարող է ինչ է ի վերջո նայել, թե ինչ է թողել այդ մեծ գիտնականը, ինչ ժառանգություն է թողել։ Բայց չէ, որոշեցին, որ Հովհաննես Մարգարեն շատ ճիշտ է ասում, պետք է միայն ապաշխարել, միայն մեղագալ Աստծո առջև։ Հարգելի բարեկամներ, ոչ մի բան աշխարհում այդքան եղծված չէ, կեղծված չէ, ինչքան պատմությունը, մանավանդ հայոց պատմությունը, ովքեր ուժեղ են եղել, իրենց ճաշակի հանգույն փոխել են պատմությունը։ Խորթային միությունն էլ ուրարտուի մասին պատմող պատմական հոդվածը կամ գիրքը, պատմական դասագիրքը պետք է անպայման սկսվեր Լեոնիդ Իլիչ Բրեժնևի արտասանած այս ու այն ճառով, դրա դրույթներով, ապա նոր վերադառնում էինք ուրարտուի պատմությանը։ Կոմունիստների օրոքել բավականին խեղաթուրվեց մեր պատմությունը, բայց այսօր, երբ որ մեր աչքի առջև է խեղաթուրվում, երբեմն ժխտում են Ռուսաստանի կողմից հայերի նկատմամբ դրական վերաբերմունքը, կամ սևացնում են Ռուսաստանի դերը, կամ արևմուտքի կողմից դրական վերաբերմունքը, կամ սևացնում են, ես նայում եմ, ուզում եմ փնտրել ոսկե միջինը։ Այնինչ ոսկե միջինը, ի վերջո մենք ձեզ հետ միասին այսօր մենք տեսնում ենք, մենք չենք կարող եւ իրավունք չունենք, սա իմ անձնական կարծիքն է եւ ոչ միայն իմ, ինչպես ժողովուրդն է ասում, թողնել ռսի փեշը, բայց դա դեռ չի նշանակում, թե նրանք մեր եղբայրներ են։ Ռուսաստանն էլ շահերն է ի վերջո փնտրում այս երկրամասում, եւ դարձյալ հին պատմության, երբ որ Կոստանդինապոլիս եւ Տիզբոնն էր, մենք ընկել ենք երկու հզոր ուժերի արանքում, եւ այդ միաբանությունը մեր մեջ գոնե, այն միաբանությունը, որ կարողանանք խրխրքի տանք, թե ինչպիսի ճկուն դիվանագիտություն բանեցնենք, ցավոք չկա, դրա փոխարեն առաջ ենք գցում նախ այն հետևակը, որը կոչվում է զանգվածային լրատվամիջոց, սկսում են իրենց կռիվը դուրս բերել արերես ապակողնորոշելով ժողովրդին։ Իսկ ավելի ուշադիր լինելու դեպքում ընդդիմություն, դիմություն, հայնասիրական ճռումճառեր ասող եւ այլ այդ ուժերի ներքո մարդիկ են, ովքեր, ինչպես ասացի, ձգտում են աթոռը։ Դրանք բոլորն էլ նայում ես, տեսնում ես, որ նույն սանրի կտավն են։ Մնում է հուսալ, որ գոնե ժողովրդին տրված այն մի փոքրիկ իրավունքը, որ ինքը կարող է իր իշխանությունը ձևավորել, մարդիկ կարողանան ճիշտ ընտրություն կատարել, չնայելով կուսակցականությանը, չնայելով նրա պատկանելությանը, պարզապես գտնել այն անհատներին, ովքեր կարող են ապակա ազգային ժողովում լինել, ովքեր կարող են ղեկավարել տեղական ինքնակառավարման մարմինները։ Սա շատ կարևոր է, մենք այսօրվանից իսկ պետք է այդ մասին մտածենք։ Միթե այդպես դատեցեք ինքներդ։